Ավարտան եւ վերջին հարցը, եթե կարելի է թե կուս շատ կարճ ամփոփենք, տեսեք, ուրեմն մենք 2016 թվականից որոշակի հետեւություններ արեցինք, բնական է։ Հիմա այս դեպքերից հետո որոնք պետք է լինեն մեր քայլերը եւ հետեւությունները։ Առաջինը ինքնախապեությունով չզբաղվենք։ 16 թվականին լայնածավալ գործողություններ էր թուրքը նախապատրաստել, որոնց մասնակի շատ չնչին, բայց մասնակի հաջողությունը մեզ մեծ դաս եղավ։ Հիմա այս գործողությունները, որը պլանավորված չէին, բայց նախորոք մեր պատրաստ լինելը թույլ տվեցին, որ մենք ձեռք բերողի դերում լինենք, չնստացնի մեզ դափնիների տերևներից սենց մի հատ լեժանքի կամ ձիվանի վրա պիվենտա ձեռները մեր ու սկսենք ֆուտբոլ մենակ նայել, ուրիշ բան չանել, էլի ֆուտբոլով ենք զբաղվում, փորը հաստացնելով, գարեջուր խմելով։ Դա մեր ստանդարտ բաններ, պահվածքներ 90-ական թվականների կեսերից մինչև 16 թիվը։ Մենք նստած ենք, մենք հաղթող ենք, մենք չգիտեմ, ես ենք արել Թուրքին, ես ենք արել, հիմա էլ կծեցենք։ Այդ ցլային կամ հորթային մտածելակերպը, որ մեր մեջ չմտնի, որ մեկը հաղթել ենք։ Դուք բնակչությանը նկատի ունեք, թե պետական քաղաքականությունը դեռ չի։ Իհարկե բնակչության։ Իսկ պետական, հասկանում եք, պետական չինովնիկները, ռազմական չինովնիկներ լինեն, քաղաքական, ռազմաքաղաքական վերնախաղը լինի, ինչը լինի, իրենք սոցիալական պատվերի դեպքում չեն կարա անտեսեն, ուղղակի չեն կարա, ենթադրենք լինի, ասենք, իշխանապողություն եւ գա լրիվ հակառակ ուժ, նա չի կարա ասենք թուրքերի հետ սկսի փաթաթվել, իրար լպստել, իրանց Էրդողանի տեղ դնեն։ Օրինակ նայեք Աննա Հակոբյանի կոչերը խաղաղության մասին, անարձանք, անարձագանք են, ճիշտ է, հլին շուրտեղ հեգնանք են առաջացնում թուրքերի մոտ, ու չի կարա ուրիշ բան լինի։ Անարձագանք են անում, ասում են մենք գնանք Երևանում չայք խմենք։ Դա եմ ասում, դա բերում ա դրան, որ մեր հակամարտությունը, որ ոչ մի բան չես կարա շուրտաս, եթե չկա սոցիալական սոցիումի պատվերի։ Սոցիումը այսօր ոչ թե արձագանք ունենում են մեր բնակչության, մեր հասարակության մոտ։ Ես չեմ կարծում, որ հասարակությունը երազում ա սեռական դաստիարակությունը 7 տարեկանից իր երեխում տա։ Հասկանում եք, չկա նման պատվեր, ու ով ուզում ա լինի, ինչ ուզում ա լինի, ինչ ռոբոտ ուզում ա լինի, ինչ, չգիտեմ, չի անցնի դա, որտեվ հասարակական պատվեր չկա, հասարակությանը նման բանի չես սովորացնի։ Նույն ձևով հասարակական պատվեր, երբ որ կա, դու ստիպված ես լինում արձագանքես։ Ես չեմ կարծում, որ Սերժ Սարգսյանի օրոք երազում էին այդքան փող ծախսային բանակի վրա, բայց սկսեցին ծախսել, ճիշտ է, որովհետև կար սոցիալական պատվեր, որը ռեալ գնահատում էր թուրքերի, ասենք, իրավիճակը, սկսեց ռեալ գնահատել, միջև այդ մեր սոցիումը, մեր ազգաբնակչությունը էշիականջում քնած էր։ Այսինքն այդ պատվերը ձևավորվում է հասարակության մեջ, ինքնա ձևավորում է, թե դրանում պետք է որոշակիորեն դեր ունենա հասարակական կազմակերպությունը։ Ոչ, հասարակական կազմակերպությունները պիտի բրդեն այդ գնացքը, որ պետությունը կոչվում։ Ովքեր, պարոն Վարդանը, որ հասարակական կազմակերպությունը, որոնք Սորոսի գրանտներով են աշխատում։ Օրինակ մեր հասարակական կազմակերպությունը կոչվում է ողջ մնալու արվեստ, ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպություն։ Թվում է, թե մենք ինչ ենք կարում անենք։ Մենք ստիպում ենք ամենաքիչը ռուսական դպրոցը անցած, ռուսական դպրոցում ձեռք բերված գիտելիքների օգնությամբ հաղթած գեներալին, որը շտաբի պետ էր, Յուրի Խաչատուրովին, մենք ստիպում ենք իրեն մեր վարժանքներով, մեր գործողություններով, որ ինքը հրաման արձակի իր շտաբի պետ լինելու վերջի ամիսներին, որ դիրքերում զինվորը իրավունք ունի ոչ թե միայն սենց զենք բռնի կամ սենց գերմանացի օկուպանտի նման, այլ ոնց իրեն հարմարա, դա արելա հասարակական կազմակերպությունը, հասարակությունն արել մեր միջոցով։ Ինչքան շատ հասարակական կազմակերպություններ լինեն Սփյուռքում, այնքան մեր ժողովուրդը այնտեղ ապահովա լինելու։ Ինչքան շատ հասարակական կազմակերպություններ լինեն, որոնք պետական չինովնիկներին քիչ են քցնում,
պետական պաշտոնյաներին, այնքան մեր պետությունը ավելի, ասենք, adekvat կլինի հասարակական պատվերների նկատմամբ։